ամենաթանկն է հիմա այս պահին։ Ապրելուս իմաստն աչ գիտեմ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում լույս աշխարհ եկած այս փոքրիկը Վահանն է։ Նա Արցախյան 44-օրյա պատերազմում անմահացած Վահե Աբրոյանի եղբայրն է։ Վահանը եկել է ապացուցելու, որ 44-օրյա սարսափելի պատերազմից հետո կյանքը շարունակվում է։ Տիկին Երանուհին հղիացել է առանց բժշկական միջամտության։ Նա մեծ դժվարությամբ է լույս աշխարհ բերել հերոսի եղբորը։ Մեզ ուժեր տալիս են, որ ամեն գնով պետք է պահպանենք երեխու կյանքը, որ մեր ապագան է։ Թե չէ, այլ արդեն իմաստը կորում էր ապրել։ 39-ամյա Երանուհին 4 երեխաների մայր է։ Արցախյան պատերազմից ի վեր առաջին անգամ տիկին Երանուհին իրեն երջանիկ է զգում։ Հիմա արդեն Վահանն է ուշ տալու ծնողներին, օգնելու, չհանձնվել և շարունակել ապրել։ Վահեի կարոտն ընտանիքը Վահանից է առնելու, անունն էլ պատահական չեն ընտրել։ Պապ ջան, անունը սենց ասի, անուն չենք տնում, մինչև երեխեն ծնվի։ Երեխեն ծնվելա, դե դրանից առաջ արդեն տեսել է այդ անունը, դաժե այդ վայիս տենց իրա բանով ինքն եկավ, ասեց, որ Վահան, Զաշիտը։ Արցախյան պատերազմի հերոս Վահեն մեկ ամիս շարունակ կռվել է Հադրութում, Ջրականում, հանուն հայրենիքի, ընկել Կարմիր շուկայի մոտ ընթացող մարտերում։ Սպին մնացել ասարտումս, բայց այս փոքրիկն, այս հրաշքն, երևի կփոխի, երևի չէ, հաստատ կփոխի, որտև արդեն ապրելու իմաստ չկար, հույսս լրիվ կոտրերի, ասու կամքով այս հրաշքն կատարվեց։ Այն, որ եղբայրը հերոսաբար զոհվել է Արցախյան 44-օրյա պատերազմում, փոքրիկը կիմանա, երբ մեծանա։ Հղյության հիպերտենզիա և հեստացիոն դիաբետ հայտնաբերվել է վարող բժշկուհի Ոսկանյանի կողմից և անմիջապես ուղեգրվել է մեր կլինիկա որպես 3-րդ մակարդակի ծննդատուն։ Մեզ մոտ հոսպիտալացվել է հղիների բարձր ռիսկի խմբի հղիների բաժանմունքում ստացել է համապատասխան բուժում և անցել է որոշակի հետազոտություններ։ Կոլեկտիվի թիմային աշխատանքի շնորհիվ հնարավոր է դարձել հասնել հասուն ժամկետի և դիմել ծննդախթանման, ինչի շնորհիվ ծնվել է փոքրիկը։ Վահեի նպատակներն այդպես էլ անկատար մնացին, բայց նրա կիսատ թողած գործերը կշարունակի Վահանը։ Փոքրիկի ծնունդը Վահե Աբրոյանի ընտանիքը նոր հավատով ու լույսով է լցրել։ Տիկին Երանուհին վստահ է, Վահանը եղբոր պես քաջ է լինելու։ Հայացքն հիմնականում, որ աչքերը բացում ա նայում, նույն խոժոր հայացքով ա նայում։ Թե մայրիկը, թե փոքրիկն իրեն լավ են զգում, շրջապատված են հոգատարությամբ ու սիրով։ Դավիթն ընդամենը մի քանի օրական է, բայց արդեն հասցրել է ամենուր սեր սփրել։ Վահեի ընտանիքը Արցախյան պատերազմի ընթացքում տառապանքների միջով է անցել։ Այժմ նրանց աչքերում թախիծ է, բայց նաև ուրախություն։ Եկել են փոքրիկ Վահանին տուն աստղածոր տանելու։ Առավել ճոխություն չեն ուզում։ Հանգիստ, համեստի մեջ, ամեն ինչ են, ամեն ինչ հասարակ, համեստ, ոնց որ իմ տղեն էր սիրում, ինքը իրա բնավորությամբ էնպիսիներ, եթե ասում էր թող ինձ սիրեն իմ մարդ տեսակի համար, ոչ թե իմ գրպանի պարունակության։ 44-օրյա պատերազմից հետո որդեգորույս շատ մայրեր ցանկանում են կրկին երեխաներ ունենալ։ Այդ փոքրիկների ծնունդը զոհված տղաների ընտանիքում մեր լինելիության խորհրդանիշն են։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Freenews, Ազատ Լուրեր։